Այստեղ ներկայացված է Թեշեբայնի մառանը։ Այս մառանը միայն գինով լցնելու համար պետք է 300 հեկտար խաղողի այգի ունենալ։ Մեր թվարկությունից առաջ 7-րդ դարի Թեշեբայինի Բերդաքաղաքի գինու մառանի հզորությունը վկայում է, որ ուրարտական շրջանի տնտեսության ամենակարևոր մասն էր խաղողագործությունը և գինեգործությունը։ 8 մետր խորությամբ ստորգետնյա թանգարան տանող նեղլիկ ճանապարհին գինեգործության պատմության պատառիկներ են։ Ի տարբերություն այլ ազգերի, որոնք կոտոշների մեջ են գինի խմում, մենք ռիտոնների մեջ են գինին ըմպում, մենք գինհույները։ Մինչև թանգարանի ցուցասրահ մտնելը պատմական ևս մի խորհրդավոր դրվագ էկրանին մենուա թագավորի դստերը խաղողի այգիներ նվիրելու տեսարանն է։ Հայաստանի գինու պատմության թանգարանում ներկայացված են հայկական գինեգործության հարուստ ավանդույթները՝ վաղնջական ժամանակներից մինչև մեր օրերը։ Նպատակը մեկն է՝ Հայաստանում գինու մշակույթի զարգացմանը զուգահեռ նպաստել գինու զբոսաշրջության ընդլայնմանը։ Ուրիշները լեգենդներ են հորինում, որպեսզի կարողանան գինի վաճառել։ Մեզ լեգենդ պետք չէր հորինել, պարզապես պետք էր վերադառնալ մեր ակունքներին, անդրադարձ անել մեր պատմությանը։ Սա մի վայր է, որտեղ մեկտեղված են հայկական բնաշխարում գինու զարգացման ժամանակագրական փուլերը։ Հնագիտական և ազգագրական հավաքածուներով համալրված 10 բաժին խաղողի 8000 տարեկան կորիզից մինչև Մատենադարանի ու Էջմիածնի գանձրանի բացառիկ գրավոր վկայություններ։ Բնօրինակ թե կրկնօրինակ խորհրդավորությունը բնավ չի նվազում։ Իշխանական դամբարաններից մեկից այլ գույքի հետ միասին հայտնաբերեց այս արծաթե գավաթը, որը հին արևելյան պատկերագրության բացառիկ նմուշ է ոչ միայն Հայաստանի, այլ մերձավոր արևելքի ամբողջ համար։ Մի հետաքրքիր ցուցադրություն էլ կա թանգարանում, Քրիստոսից առաջ առաջին դարով թվագրվող կարասային թաղում է սա։ Ներսում նույնիսկ հանգուցյալի կմախքն է սաղմնային տեսքով, ճիշտ այնպես, ինչպես մարդը մինչև ծնվելն է լինում։ Հիմա կասեք, ինչ կապ ունի սա գինու հետ։ Բանն այն է, որ թաղումը կատարվել է գինու կարասում։ Կարասը գտնվել է փոքր Վեդի դամբարանադաշտից։ Թանգարանում ցուցադրվում է նաև միջնադարյան հնձանի մանրակերտ, որ պատկերացում է ստեղծում խաղողից գինի քամելու հազարամյակների ավանդույթի մասին։ 1950-ականներին Պյոտրովսկու պեղումների ժամանակ կարմիր բլուրից գտնված տիպիկ ուրարտական կարասներ ու սափորներ էլ կան, որոնց մի մասը հայտնի թանգարաններից մեկի հավաքածուում է։ Ժամանակավոր ցուցադրության նպատակով բերվել է Երևան քաղաքի պատմության թանգարանից, որոշ մասը տեղափոխվել է ժամանակին Էրմիտաժ։ Թանգարանի ստեղծումը տևել է մի քանի տարի, հավաքածուն հետաքրքիր, բայց դեռ ամբողջական չէ, շուտով կհամալրվի։ Օրինակ, մտադիր են ցուցադրության մեջ ընդգրկել Փարաջանովի Նրանգույնը ֆիլմի որոշ հատվածներ, որոնք արգելել է խորհրդային գրաքննությունը։ Ընդհանրապես, թանգարանի կառուցվածքը ցուցադրությունը արված է այնպես, որպեսզի գրավի նախ եւ առաջ երիտասարդներին։ Թվում է, թե թանգարանը դա տարեցների տեղ է, այնտեղ մեռած արտեֆակտների վայր է, բայց մենք փոխում ենք շեշտադրումը եւ ուղում ենք մեր խոսքը հենց երիտասարդությանը։ Սա մի վայր է, որը ձեզ ասելիք ունի, որտեղ դուք բացահայտելու բան ունեք։ Հայաստանի գինու պատմության թանգարանում նաև կկազմակերպվեն տարբեր հանդիպումներ ու քննարկումներ, բոլոր նախադրյալները կան, որպեսզի Սասունիք համայնքի այս գողտրիկ անկյունը դառնա ամենահայտնի մշակութային հասցեներից մեկը։